37 օր եւ 4 ժամ սպասելուց հետո Արցախցի Մարին Մայրիկի Նարինեի եւ Գորիսում մնացած մի խումբ ախտակիցների հետ արդեն Արցախում եմ։ Մի քանի անգամ տենց եղել է, որ ասում ենք, այսօր գնալու ենք, վաղը ճանապարհ բացվելու է գնալու ենք, բայց մենք բոլորով շատ սպասում ենք, բայց վերջում չստացվեց։ Ես էլ եմ երեխու հետ, անհամբեր սպասում ենք այսօրվան, որովհետեւ տանը ունեմ 3 երեխա, որ անհամբեր սպասում են մայրիկի գալուն։ Դե այսօր բախտի բերմամբ 5 րոպեվա ընթացքում հավաքվեցինք ու դուրս եկանք։ Ստեփանակերտ Գորիս միջպետական մայրուղով հունվարի 17-ին 19 երեխա Արցախը վերադարձել ռուսական խաղապահ զորակազմի ուղեկցությամբ։ Համացանցում տարածված հայտնի կադրերից երևում է, որ ադրբեջանցիները կանգնեցրել են երեխաներին Ստեփանակերտ տեղափոխող մեքենաներն ու տեսախցիկներով նկարահանել ներսում գտնվողներին։ Ակամա վերադարձող խմբի ավակը դարձած Աիդա Գյանջումյանը պատմում է որպես ականատես. Միանգամից բացել են այդ լրագրողները, թուրք լրագրողները, մի 10-15 հոգի իրոք, և գլուխները մցրել, կամերաները դրել այսպես ներսում, բարձրա մեքենան, բնական առանց աստիճանների չեն կարող ներխուժել, բայց կիսը այդ մարմինները կեսը մցրեցին և կամերաները դրեցին ու նկարեցին, երեխաները հայիսկույն հետ գնացին։ Մեքենայում իրարանցում առաջացրած ադրբեջանցիների սադրիչ գործողությունների հետևանքով երեխաներից մեկը նաև ուշաթափվել է, մյուսները ոչ պակաս վախեցել։ Աղջիկներիցը մեկը, այո, վատացավ, հուզվեց, վատացավ, այո, դե բնական է, չեն կարող ժխտել, պահա, տղաները առնական են, միշտ ուժեղ են, դիմակայում են աղջիկները, հետո բայց իսկույն սթափեցին, հաստատ չեմ հիշում ով, բայց իրենք կիմանան, աղջիկներ միանգամից ինձ դիմեցին, Տիգին Գյանջումյան, մենք ուժեղ ենք, չէ, ասում եմ, երեխաներ, ամենաուժեղը դուք եք։ Վախեցած էինք, սպասում էինք, որ անցնենք, հետո հանկարծակի դուռը բացվեց ավտոբուսի և էկոակտիվիստները փորձեցին մտնել։ Այս ամենից հետո ռուս խաղապահների միջամտությամբ ադրբեջանցիները հեռացվել են մեքենայից, իսկ մեքենան շարժվել է դեպի Ստեփանակերտ։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի խոսքով ճանապարհի շրջափակված հատվածով անցնելիս ադրբեջանցիները նաև ցուցադրաբար բղավոցներ են հնչեցրել երեխաներին տեղափոխ մեքենաների ուղությամբ։ Դատապարտելով տեղի ունեցածը Գեղամ Ստեփանյանն անգծել է. Այս սադրիչ և հանցավոր գործողությունը եւս մեկ անգամ ապացուցում է ճանապարհի արգելափակված լինելու փաստն ու դրանով անվտանգ երթևեկելու անհնարինությունը, անգամ ռուսական խաղապահ զորակազմի ուղեկցությամբ։ Ադրբեջանի կառավարության գործակալների այս լկտի պահվածքը երեխաների անձնական կյանքին կամայական և ապօրինի միջամտություն է, նրանց հոգեբանական անձեռնմխելիության, պատվի և հեղինակության նկատմամբ ապօրինի ոտնձգություն։ Այս հանցավոր գործողություններն ամբողջությամբ բացահայտում են նրանց իրական նպատակներն ու ցանկությունները։ Ադրբեջանցիների կողմից հայերի նկատմամբ էթնիկ ատելությունը չի ճանաչում սահմաններ, թիրախավորելով անգամ անչափահաս երեխաներին։ Արմինե Պետրոսյան, Նորայր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Օրլրատվական։